աշխատանքային այցով Ռուսաստանում է վարչապետ Նիկոլ Փաշինյանը. Նիկոլ Փաշինյանն ԱՊՀ պետությունների ղեկավարների խորհրդի հերթական նիստի շրջանակում Կրեմլում հանդիպում է ունեցել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ. Всех приветствовать в Москве. Շատ ուրախ ենք ձեզ ողջունել Մոսկվայում ԱՊՀ երկրների առաջնորդների աշխատանքի շրջանակում անցկացնել երկկողմ հանդիպում։ Հենց նոր առանձնազրույցի շրջանակում մենք Նիկոլ Վլադիմիրի հետ քննարկեցինք ընթացիկ հարցերը, բայց նման ընդլայնված կազմով կա հնարավորություն խոսելու բոլոր սկզբունքային հարցերի շուրջ, որոնք ներկայացնում են փոխադարձ հետաքրքրություն և իհարկե կարող ենք սկսել տնտեսական բնույթի հարցերից։ Առևտրատնտեսական հարաբերությունները զարգանում են բավականին արդյունավետ հաջող։ Նախորդ տարի առևտրաշրջանառությունը հասել է 7.4 միլիարդ դոլարի, իսկ այս տարվա առաջին կիսամյակում այն աճել է 2.5 անգամ, հասնելով 8.2 միլիարդ դոլարի։ Եթե նման տեմպերով շարժվենք, ապա դա նշանակում է, որ այս տարվա առևտրաշրջանառությունը կարող է կազմել 14-ից 16 միլիարդ դոլար։ Դա ռեկորդային ցուցանիշ է։ Նիկոլ Փաշինյանը շնորհակալություն հայտնելով հյուրընկալության համար խոսել է վերջին ամիսների ընթացքում Ռուսաստանի Դաշնության հետ ակտիվ քաղաքական երկխոսության մասին։ Վիցեպրեմիեր Ավերչուկ приехал к нам в Երևան։ Փոխվաճապետ Ավերչուկն է ժամանել Երևան, տեղի է ունեցել ոչ միայն միջկառավարական հանձնաժողովի նիստը, այլ նաև բավականին մանրամասն մենք խոսել ենք փաստացի մեջ օրակարգի բոլոր հարցերի շուրջ։ Վլադիմիր Պուտինը հույս է հայտնել, որ Փաշինյանին կհանդիպի Կազանում BRICS-ի գագաթնաժողովին։ ԱՊՀ պետությունների ղեկավարների պաշտոնական լուսանկարահանումից հետո Վլադիմիր Պուտինը հանդիպել է ԱՊՀ ղեկավարների հետ, շեշտելով գործընկերության կարևորությունը։ Փոխվստահության բաց և ազնիվ խոսակցության հույս ունեմ այսօր։ Հագեցած օրակարգ ենք ունենալու, խոսակցության բավական լայն շրջանակ ունենք։ Մեծ ուշադրություն կդարձնենք էկոնոմիկայի թեմային և առևտրային ներդրումային փոխգործակցության ընդլայնմանը։ Նեղ կազմով նիստից հետո տեղի է ունեցել ԱՊՀ պետությունների ղեկավարների խորհրդի ընդլայնված կազմով նիստը։ Արևիկ Սարդարյան, Արմալուր։